կաշառքի գործով, ուրեմն ՔՊ-ն է արել, ՔՊ-ի ժամանակահատվածում է եղել, այդ Գոմցյանի գործունեությունը եղել արվել է ՔՊԿ-ի ժամանակահատվածից եւ իրանք է ՔՊ-ական են։ Այս պատվերը իրենց կողմից է, մենք մաքուր ենք, ժողովուրդը թող գիտենա, որ իմ ձեռքերս մաքուր է, ուրեմն երբ որ Խանջյանին դատում էին, Հագա, որպես Հագա, ուրեմն ինչ ասեցին, դու շպիոն ես բոլոր ազգերի, Անգլիայի, Ամերիկայի, ասեց, բան, հետո ասեցին Թուրքիայի, սա պետ մեկը չեմ, հետո ճգնավորներից մեկին ասեց դու, ամեն մեղքերը ասեցին, ասեց այդ բանը, երբ որ ասեցին աղանդավոր ես, ասեց ես աղանդավոր չեմ, հիմա այդ անունը իմ վրա չի կպնում, բայց վերջում եւ քննիչները, եւ դատախազները, եւ դատավորները, եթե հանձնարարականով մի հատ ինձ դատեցին, խոսք եմ տալիս, մինչև կյանքիս վերջ, ոնց որ Պինոչետին, իրանք ստեղ են գտնվելու, գտնվելու անպայման։ Ու դա կտեսնեք դա։ Այդ հանձնարարականներով էս դատարանները, ուրեմն քննիչները, դատախազները պատասխան են տալու, որպեսզի իրենք իրանց աշխատավարձի համար, իրանց ընտանիքը պահելու համար մեզի պես մարդկանց կործանում են, բայց իրանք շան օրն են ընկնելու, որովհետև վերևն Աստված կա։ Շնորհակալություն, մինչ Ամեն, ամեն։